Բարև ջան, խմբակցությունում արդեն քննարկել է գրաթոմասին իրազրություն դադարեցնելու հարդ նախագծին միանալ չմիանալու հարցը։ Առայժմ նախագիծը ուսումնասիրության մեջ է, արդեն ավարտին է մոտենում իրավաբանների կողմից ուսումնասիրությունը, իհարկե քննարկումները իրանք պարբերաբար լինում են, առայժմ քննարկումներ ոչ մի հստակ դիրքորոշում առայժմ ես չեմ արտահայտի, երբ որ մենք անենք համապատասխան ֆրակցիայի նիստ, մենք մեր դիրքորոշումը հասկանում եք, քանզի ինքը շատ կարևոր պահ է, ես չեմ ուզում ոչ մի կերպ միջամտեմ հանկարծ որոշակի, չգիտեմ, պրոցեսներին։ Իսկ ինչու է որոշում կասվել դիմել իրավաբանների օգնության, այսինքն որոշվել է ավելի… Տեսեք, որովհետև առաջին հերթին ցանկանում եմ հիշեցնեմ, որ մենք դիտարկում ենք այս փաստաթուղթը բացառապես որպես իրավական փաստաթուղթ, եւ բնականաբար որ պետք է իրավաբանները այդ թուղթը ուսումնասիրեն, հա, այդ փաստաթուղթը ալ ճիշտ կներեք, եւ ըստ այդմ արդեն անեն եզրակացություն, եւ տանան եզրակացությունները համապատասխանում է արդյոք թուղթը բոլոր այն, հա, օրենքին, օրենսդրությանը, որովհետեւ մեզ համար դա սկզբունքային դիրքորոշում է, որ յուրաքանչյուր process, որը նամանավանդ ազգային ժողովից է խրախուսվում կամ ազգային ժողովից է դուրս գալիս, նա պետք է լինի անթերի պարզապես, նա պետք է լինի իդեալական, դա մեկ, իհարկե։ Երկրորդը, ինչ վերաբերում է, հաճախակի փորձում են անձեր ազգանուններ տալ, ես միշտ էլ ասել եմ, եւս մեկ անգամ կրկնեմ, մենք անձը չենք դիտարկում, եւ դրա հետ մեկտեղ 2017 թվականին, եթե անձի մասին են խոսքը, մենք հավերժել ենք դեմ Հրայ Թովմասյան, մենք այստեղ կաշկանդված չենք, մենք խնդիր չունենք, ասենց շատ ուղակի եմ, հա, ասում, մենք արդեն իսկ այն ժամանակ կներեք դեմ ենք հավերժել, այն փաստարկները, որոնք մենք այն ժամանակ բերել ենք, այսօր բերվում են արդեն իշխանությունների կողմից։ Վերադառնամ իմ ասացի սկզբին, խնդիրը միայն եւ միայն իրավական է, միայն ուրիշ ոչ մի ենթատեքստ գործ։ Չէ, դուք ասում եք իրավական է, բայց ոնա քաղաքական չեք համարում, որ վերջին շրջանում կարծես Հրայ Թոմասյանի սանիկների նկատմամբ որ բացահայտումներ են լինում։ Դա ճնշման փորձ համարում եք Հրայ Թոմասյանի։ Տեսեք, գնահատականներից զերծ կմնամ եւս մեկ անգամ կրկնեմ, քանզի լինելով Բարգավաճ Հայաստան կուսակցության քարտուղար, ցավոք, ես իրականում ցավում եմ, հաճախակի ինձ ինձ զսպում են, որ անձնական կարծիք չհայտնեմ, շատ պարզ պատճառով, եթե ես հենց անձնական կարծիք հայտնեցի, ինքը մի անգամ եկեք սենց անենք, ես զերծ կմնամ, իհարկե մենք բոլոր երևույթների, բոլոր պրոցեսների հետ կապված մենք կարող ենք եւ անպայման մենք կարծիք ենք հայտնում, սակայն այս պարագայում մենք կսպասենք իրավաբանների այդ բոլոր եզրակացություններին եւ դրա հետ մեկտեղ վերահաստատում ենք մեր դիրքորոշումը, որը անփոփոխ է, բոլոր ընթացքները, որոնք տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում եւ կախված են եւ կապ ունեն կներեք Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող օրենսդրական, չգիտեմ, իրավական, իրավաբանական բոլոր ընթացներին իրենք պետք է լինեն բացառապես համապատասխանող Հայաստանի Հանրապետության օրենսդրության եւ օրենսգրքին, սանիկ եւ այլն բոլոր այդ պրոցեսները իրենք դուք ընդգծեցիք, որ հարց տվեցիք, ասացիք, իսկ կարող է քաղաքականը։ Դրա համար ես զերծ մնալով որոշակի գնահատականներից հիմնվում եմ այն անհերքելի, հա, հենքի վրա, որը ես արտահայտեցի։ Իհարկե անպայման, երբ որ արդեն իսկ մենք ստանանք բոլոր եզրակացությունները, մենք անպայման մեր կարծիքը հայտնելու ենք։ Եվ մենք հարցը որպես խմբակցության քարտուղար, ինչ կարող եք ասել, նշվեց, որ հանդիպում է եղել Գագիկ Ծառուկյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ, եւ նաեւ քննարկվել է Հրայ Թոմասյանի ես ճիշտ ասած տեղեկություն չունեմ, ինչ հարցեր են քննարկվել, կարող եմ ասել մի բան, պարոն Ծառուկյանի եւ պարոն Փաշինյանի հանդիպումները, եթե նկատել եք, հա, իրենք պարբերական բնույթ են կրում, դա նորմալ է, պարոն Ծառուկյանը ամենախոշոր անդիմադիր ուժի ղեկավարն է, պարոն Փաշինյանը երկրի ղեկավարն է, եւ այստեղ, այո, հա, այստեղ պետք չի sense սևրվել եւ մանգալ ինչ որ սենսացիոն ինչ որ բան, նորմալ քաղաքական ընթացք է։ Իսկ հարցերի լայն շրջանակ է եղել։ Ես չգիտեմ,